Ձեր բակով հաճախ են գալիս, ասացիք զույգով արագիլ են գալիս։ Հա, երկու հատ։ Գալիս են ջուր են խմում, բերանները բացած։ Երեխեքը մոտիկ են ուտում, վախենում հետեն ուտում, կարում են թռան հետո։ Արագիլների աղտոտման առաջին հազանգը դեռ 3 տարի առաջ ստացվել էր Արարատի մարզի Հովտաշեն համայնքից։ Հետազոտությունները ցույց էին տվել, աղտոտման պատճառներից մեկը ցկնաբուծարաններն են։ Թարապ են արտադրում, դրանց սպանդի ժամանակ թափոնները լցվում են մոտակա ջրանցքը, ճահճացած ջուրն էլ դառնում արագիլների սնվելու վայր։ Սպիտակ փետրավորները կերհայթայթելու համար ոտքով գլխով մտնում են թափոնների մեջ, աղտոտվում։ Համայնքի բնակչությունը, ես, նախկին համայնքի ղեկավարը, մեր ուժերով բնակիչների արագիլների համար կեր ենք բերել, տեղ ենք հատկացրել արագիլներին, այդ վնասված արագիլներին, ֆուտբոլի դաշտի տարածքը ասենք ասած տեղ ենք հավաքում ու արագիլներին այնտեղ ինչ որ իրանք ուտում են, այդ ենք մենք բերում, ժողովուրդն ենք կերակրում։ Ինչպես հետո է պարզվել, արագիլների աղտոտման պատճառ ձկնաբուծարաններից բացի դարձել է նաև Մասիսի աղբավայրը։ Աղբավայրն է, որը որ ունի պայմանագիր ենթարկվել նույն ձկնաբուծարանների հետ, սակայն պատշաճ ծով չի իրականացնում ուտիլիզացիան այդ բաների, թափոնների։ Դրանից հետո հաջորդ ուրեմն տարի տեսանք, որ խնդիրը նույնիսկ ավելի լայն է, եւ այստեղ մենք գործ ունենք տարբեր պահացու արտադրող, չիպս արտադրող արտադրամասերի հետ, որոնք որ ունեն ձեթը որպես թափոն։ Արարատի ու Արմավիրի մարզերում աղտոտված արագիլների խնդիրը լուծելու համար նախ որոշել են գույքագրել 300-ի հասնող բոլոր արտադրամասերը, հետո ներկայացնել թափոնների բնապահպանական հաշվետվություն, ասում է Birdlinks-ի ներկայացուցիչը։ Նման արտադրամասերը ամեն տարի տալիս են բնապահպանական հաշվետվություն իրենց թափոնների վերաբերյալ, որը որ միշտ հնարավոր է ստուգել։ Այսինքն, եթե ինքը պայմանագիր ունի աղբավայրի հետ, թափոն, որ թափոնները իրեն է հանձնում, ապա մենք կենտրոնանում ենք աղբավայրի վրա։ Եթե ինքը ասում է, որ ինքն է հորում, հա, հողի տակ պահում այդ թափոնները, ապա դա էլ է հնարավոր ստուգել։ Եվ այդ հաշվետվությունները համեմատվելու են իրենց արտադրական ծավալների հետ, որպեսզի չստացվի այն տարբերակը, երբ իրենք շատ ավելի քիչ են ներկայացնում հաշվետվության մեջ, քան իրական թափոնների ծավալն է։ Թռչուններին փրկելու համար նրանց պարբերաբար մաքրելն ու լողացնելը համակարգային լուծում չէ։ Միայն Հովտաշենում արագիլի 40-ից ավելի բույն կա։ Կարեն Աղաբաբյանի կարծիքով լավագույն լուծումը տնտեսվարողներից ամենամյա բնապահպանական հաշվետվություն պահանջելն է, նաև իրենց մշակած ձեռնարկի միջոցով հետևանքների մասին իրազեկումը։ Նոնա Գրիգորյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։